Հայաստանի իշխանությունները դեռ շատ անելիքներ ունեն բիզնես միջավայրը բարելավելու համար։ Կարծում է Հայաստանում Չեխիայի արտակարգ և լիազոր դեսպան Պետր Միկիսկան։ Մեր իրականությանը ծանոթ Չեխ Պաշտոնյան այստեղ ներդրումներ անել ցանկացող իր համերկրացիներին խորհուրդներ ունի։ Ներդրումների համար վստահաբար գյուղատնտեսությունն է նպաստավոր։ Խորհուրդ չէի տա ներդրումներ անել մնացած բոլոր ոլորտներում և հատկապես էներգետիկա, հիդրոկայաններ, սննդի վերամշակման ոլորտ։ Ըստ նրա Չեխիայի և Հայաստանի միջև առկա բարձր քաղաքական կապերին զիջում է տնտեսական հարաբերությունների մակարդակը։ Հայաստան եվրոպական ապրանքներ ներմուծելիս բախում ենք մաքսային Թուրքերին, այն ռեժիմի, որը կա ընդհանուր եվրասիական տնտեսական միությունում։ Դա խոչընդոտում է մեր արտահանումներին դեպի Հայաստան։ Չնայած սրան և ԵՏՄ-ի անդամ լինելուն, եվրոպացիները չեն դադարում օգնել Հայաստանին զարգանալու։ Դեսպանի խոսքով ներկայումս Հայաստանի համար գործում են լավագույն պայմանները եվրամիության հետ առևտուր անելիս։ Հայաստան ընդգրկվել է GSP և GSP Plus բարենպաստ առևտրի ռեժիմում, և սա հայկական ապրանքների մուտքը եվրամիության շուկա դարձրել է ամբողջապես զերծ մաքսային Թուրքերից։ Վերջերս հայաստանյան տուր օպերատորները հանդես են եկել բազմամակով, հայտնելով Չեխիայի դեսպանատանը հարցազրույցների համար գրանցվելիս հանդիպող դժվարությունների մասին։ Դեսպան Միկիսկան հրաժարվում է մեկնաբանել իրավիճակը, պնդելով, թե այսօր այլ նպատակով է հանրությանը հանդիպում։ Գործընկերներ գտնելու հույսով Հայաստանը եկել համեմունքների և համայն խառնուրդների արտադրությամբ զբաղվող Triumph International ընկերության ներկայացուցիչը։ Очень интересно, да, поскольку у нас есть информация о вкусовых предпочтениях потребителя, также у нас есть о экономике Армении информации, и на данный момент мы интенсивно ищем представителя и, соответственно, хотим развивать плодотворную работу и с конечными потребителями мясокомбинатами. Հայ-չեխական գործարարկապերը զարգացնելու համար չեխական դեսպանատան կազմակերպած բիզնես սեմինարին մասնակցում են տասնյակ գործարարներ երկու երկրներից։